Ձեր թիմի մարզիկները Հայաստանյան և միջազգային հարթակներում հաջողություններ էին գրանցում։ Ինչպիսին է վիճակն այսօր։ Նախ օգտվելով առիթից ես կուզենամ շնորհավորեմ Արցախի Օյամա Կյոկուշին կարատե ֆեդերացիայի բոլոր մարզիչներին, մարզիկներին ֆեդերացիայի տասնամյակի կապակցությամբ, որովհետև 2014 թվականի հունվարի 8-ին մենք ես ու Արտուր Արուշանյանը, որը ֆեդերացիայի գործող նախագահն է, այսօր նա գտնվում է Արգենտինայում, բայց ոչ մշտապես էլ հետ վերադառնալու նպատակով մենք հիմնադրել ենք ֆեդերացիան, այնուհետև մեր շարքերը համալրել են մեր մնացած աշակերտները դառնալով մարզիչներ, և ֆեդերացիայում արդեն կար 7 մարզիչ և 300-ից ավել աշակերտ, ինչը այդպիսի ցուցիչը դա Հայաստանի Հանրապետության ցուցիչներ են, կա նաև այստեղ ֆեդերացիաներ, որ այդ նույն կազմը ու քանակը չունեն։ Նաև ֆեդերացիայի գործունեությունը ոչ միայն մարզական ձեռքբերումներն են, դա մի մասն է, դա ամենակարևորը երեխաների իհարկե ֆիզիկական դաստիարակությունն է, նրանց այդ ճապոնական մարտարվեստների հնարքները սովորացնելն է, նրանց մոտ ֆիզիկական զարգացվածության մակարդակը կատարելագործելն է, բայց կա նաև այլ նպատակ, նպատակը, որպեսզի կարատեի միջոցով մենք կարողանանք համախմբել Արցախի երեխաներին և պատանիներին, առօրյա շփման միջոցով կարողանալ պահպանել բարբարը, այսօր ես մարզումները անցկացնելիս մեր ճապոնական տերմինաբանությունը, հնարքների բացատրությունը և ընդհանրապես շփումը և բացատրական աշխատանքը իրականացնում եմ լոկ արցախյան բարբարով, որպեսզի այդ բարբարը չկորչի։ Եթե բարբարը կորչեց, ապա մենք մեր Արցախի այդ առանձնահատկության ամենամեծ հարվածն ենք հասցնելու, որովհետև դա չպիտի կորչի։ Ես նույնիսկ կուզենայի, որ թեկուզ հեռուստատեսային հաղորդումները լինել ուղղակի բարբարով, որպեսզի մարդիկ նայեն, շփվեն, իմանան, պահպանեն իրենց բարբարը։ Եվ տեղահանումից հետո եկանք Հայաստանի Հանրապետություն և խնդրի առաջ կանգնեցինք, որովհետև մեր բոլոր մարզիկները ծրված են տարբեր մարզերով, և դա մեծ խնդիր է, հիմա մտածել ենք ինչպես անել, որպեսզի կարողանանք և վերականգնել մեր խմբերը և կարողանալ մարզումներ իրականացնել։ Իհարկե դա մեծ դժվարություն է, մեծ աշխատանք է, որովհետև այն, ինչը մենք պիտի կազմակերպենք, դա պետք է լինի անպայման անվճար, որովհետև ինչպես կարելի է օրինակ մի երեխայից փող վերցնել, երբ որ նա օրինակ 300,000 տան վարձ է տալիս, կամ նրա ծնողը զոհվել է, այրվել է, այդպիսի ծանր սոցիալական խնդիրների առաջ է կանգնած, ինչպես կարելի է գումար վերցնել նման աշակերտից, պետք է լինի անվճար։ Ես փորձել եմ դիմել եմ ամեն տեղ, քաղաքապետարան, կրթության գիտության մշակույթի սպորտի նախարարություն, որտեղից ամեն տեղից է ստացել ենք արձանագրային պատասխաններ, որ մի խոսքով գնացեք ձեր գործին, մենք ձեզ ոչ մի բան չենք տալու, ոչ էլ դուք։ Եվ արդեն մենք սկսել ենք մեր ընկերների միջոցով այդ հարցերը լուծել, այսօր ի ուրախություն մեզ մենք ունենք ստաբիլ գործող խումբ, Երևանի թիվ 17 հատուկ դպրոցի մարզադահլիճում, արդեն ունենք 40-ից ավել աշակերտներ, որոնք ամբողջությամբ համալրված են բոլոր մարզական համազգեստով, հանդերձանքով, մարզագույքով, պատշաճ մակարդակով պարապմունքների անցկացման համար։ Լրիվությամբ համալրված է այդ ամենը, և այդ ամենը ստացվեց իշնորհիվ մեր ընկերների, ովքեր որ մեզ օգնեցին ձեռքբերելու թե մարզական գույք, թե երեխաների համազգեստն ու հանդերձանքը, բայց ամբողջ անվճար երեխաների և համազգեստը, և հանդերձանքը, և մարզագույքը, այդ ամենը իրականություն դարձավ, և որ իմ ընկերների միջոցով Լույս հիմնադրամին դիմել ենք, Լույս հիմնադրամին, և Լույս հիմնադրամի միջոցով մենք իրականացնում ենք մամլակրթական և մշակութային ծրագիր, այսինքն կարատեի միջոցով մենք
միանգամից իրականացնում ենք երկու ծրագիր։ Առաջինը մարմնակրթական, որը կարատեի, Կյոկուշին կարատեի արևելյան մարտարվեստի ուսուցանումն է Արցախցի տեղահանված երեխաներին, իրենց ֆիզիկական դաստիարակությունն է, արձակողական և պաշտպանողական հնարքների ուսուցումն է, ընդհանրապես կարատեի էթիկայի ուսուցումն է, և երկրորդը մշակույթայինը։ Այ մշակույթայինը դա մեր հոգևոր մշակույթի ամենակարևոր մասնիկը, դա արցախյան բարբարի պահպանումն է։ Բացի դրանից նաև խմբետ անցեմ կասնում նաև տեսական պարապմունքներ Արցախի պատմությունից, գոյամարտի պատմությունից, նաև նպատակ եմ դրել անցկացնելու նաև արիության դասընթացներ, այդ դասընթացներում ընդգրկել պատերազմի մասնակից արցախցիներին, որպեսզի նրանք մեր Արցախի երեխաները պատմեն տարբեր մարտական գործողությունների և մեր արցախցիների սխրանքների մասին, որպեսզի երեխաների մոտ Արցախը դա չդառնա Վան կամ Սասուն, այլ լինի նպատակ, որը որ պետք է հասնել։ Եթե մարդ նպատակ դնում է և հավատում է իր նպատակին, այդ նպատակը իրականություն է դառնում։ Կարևորը հավատան նպատակին, եթե մարդ այդ հավատուն ինքը հասնում է, օրինակ դա Արտուրն է, Արոշանյան, ինքը հավատում էր, որ ինքը լինելու աշխարհի չեմպիոն և 4 անգամ դառավ աշխարհի չեմպիոն։ Մի օր իր մոտ կասկած չի եղել, որ ինքը մի օր դառնալու, չնայած որ մանկական հասակում, երբ որ իմ աշակերտներ իր մոտ կար բնական սրտի առատ, համար պարապմունքի իր համառության, իր այդ արցախյան կողահաստության պատճառով, շնորհիվ, ոչ թե պատճառով, ինքը հասավ իր նպատակին։ Նաև սպորտային առումով ունենք խնդիր, նպատակ, որպեսզի, քանի որ ոչ բոլոր արցախցիներն են գտնում Երևանում, իսկ նույն Երևանը շատ մեծ հասկացողություն ա, տարբեր տեղամասերից միջև հասնեն դահլիճ, տրանսպորտային խնդիր և այլն, ֆինանսական խնդիր, մենք նպատակ ունենք նաև մարզերում ունենալ մեր խմբերը, այսինքն ֆեդերացիան պետք ա գործի Հայաստանում։ Դա նաև դրա մեջ վատ բան չկա, որ Արցախի ֆեդերացիան գործի Հայաստանում, դա չի նշանակում, որ մենք հարված ենք հասցնում ինչ-որ մարզական կառույցների և նրանց դառնում ենք կոնկուրենտ, ոչ, առաջին հերթին հենց Արցախի Կյոկուշին կարատեի ֆեդերացիան մարզում է միայն արցախցիները, այսինքն այն վտանգը չկա, որ մենք իրենց աշակերտներին վերցնելու ենք և իրենք մնալու են առանց աշակերտ, այս բան չկա։ Նպատակը հենց արցախցիներին համախմբելն է և մարզերում էլ նպատակ ունենք, որպեսզի մեր մնացած մարզիչները, ովքեր որ բնակվում են մարզերում, կարողանան շարունակել իրենց մասնագիտական գործունեությունը։ Եվ այդ նպատակով ես գրել եմ նամակներ տարբեր մարդկանց, դիմել եմ և սպասում եմ պատասխանի, որպեսզի օգնեն մեզ, օգնեմ մեզ, որպեսզի մարզերում նույնպես մեր խմբերը մարզենք, մեր ծրագիրը իրականացնենք։ Նայեք, այսինքն մի հատ խնդիր էլ կա, դա խնդիր չի, այդ օգնության և այն մարդիկ, ովքեր որ ինձ օգնում են, նայեք իրոք օգնում են, որտեղ այդ օգնությունը անանուն է։ Մենք ստիպված չենք մեկին շնորհակալություն հայտնել կամ ինչ-որ մեկը իր հեռախոսով մտնի, այ նվիրել եմ մի հատ մարզական հագուստ, այս երեխային, նվերել եմ ես, նկարում եմ, ապրեմ ես, ծապու չէ, եթե մարդ բարեգործություն անում և այդ բարեգործության մասին ինչ-որ մեկը իմանում է, ուրեմը դա բարեգործություն չէ, դա գործարք է իր անունը մեծարելու, իրեն ցույց տալու համար։ Եթե ուզում եք բարեգործություն անեք, այդ բարեգործությունները պետք կանեն անանուն։ Ես այն մարդիկ, ովքեր որ փորձում են ինձ օգնել և այդ եղանակով, որ պիտի նկարեմ բան, ես իրենցից օգնություն չեմ ուզում, ասում եմ գնացեք ուրիշին օգնեք, եթե պիտի նկարեք ինչ-որ մեկին, ցույց տաք, որ դուք ինձի ինչ-որ մի բան եք տվել, ինձի դա պետք չի, գնացեք ուրիշին տվեք։ Ես նման խնդիր առաջ շատ եմ, երբ որ ես ծառայում էի բանակում և ծառայության պետ էի,
մեծ քանակությամբ մարզագույք եմ ստացել մի բարերարից եւ ինձ տիպել են 100 զինվորի, որպեսզի հերթով խոսածնեն, հերթով այդ զինվորները շնորհակալություն հայտնեն շնորհ։ Ինչ, դու արել ես որ քեզ շնորհակալություն, դա ուրեմն դա բարեգործություն չէ։ Դա գովազդ է, դա քարոզարշավ է, չգիտեմ ինչ է։ Եվ շատ մարդիկ կան այստեղ, որոնք որ իրենց արածը չի երևում, բայց ամենամեծն է իրենց արածը, թե Արցախի համար, թե հայ ժողովրդի համար, որովհետև իրենք չեն անում գովազդի համար կամ իրենց անունը PR-ի համար չեն անում, այսպես ասած, մեծարելու համար։ Եվ դիմել ենք այդպիսի մարդկանց, սպասում ենք պատասխանի, որովհետև կան խնդիրներ տարբեր։ Նաև հիմա մենք գործում ենք մեր արցախյան կնիքով, երևի նաև մեր ֆեդերացիան որպես կազմակերպություն վերագրանցման կարիք կունենա, եւ դիմել ենք մարդկանց, սպասում ենք պատասխանի, սպասում ենք պատասխանի, որպեսզի կարողանանք չլնենք մեկ մարզիչով ֆեդերացիա։ Այսօր միայն ես եմ գործում, բայց դա մեկ մարզիչով ֆեդերացիան դուք պատկերացնում եք շատ ռեալ չի լինելու, դրա համար մեր մնացած մարզիչներին եւ աշխատանք գտնելու եւ իրենց մարզումները շարունակելու համար այդ ուղղությամբ մեծ աշխատանք կատարվում է, եւ ես փետրվարի 4-ին սպասում եմ պատասխանի, որի արդյունքում մենք նաև Կոտայքի մարզում կունենանք խմբեր։ Խմբեր եւ մեր մարզիչները կկարողանան իրենց մարզումները շարունակել, եւ հետագայում նաեւ նպատակ ունեմ, քանի որ մեր ֆեդերացիայի 10-ամյակն է այս տարի աշնանը, կազմակերպել Արցախի առաջնություն։ Արցախի առաջնություն, որտեղ մեր մոտ մարզող բոլոր տեղանված արցախցիները մասնակցեն մեր կնիքով, մեր դրոշով, մեր օրտներգով եւ ամեն ինչը մերով լինի։ Որտեղ ես միշտ ասել եմ, որ Արցախը դա տարածք չէ, Արցախը դա արցախցիներն են, Արցախը մենք ենք, մենք ուրիշ ենք, մենք բրենդ ենք, եւ այդ բրենդը պիտի պահպանենք։ Հայաստանի եւ միջազգային մրցաշարերին արցախցի մարզիկները հնարավորություն ունեն մասնակցելու, թե դրա հետ կապված խնդիրներ կան։ Դրա հետ կապված մեծ խնդիրներ կան, առաջին մեծ խնդիրը այն է, որ այդ մարզիկները, ովքեր որ գրանցել են այդպիսի ցուցանիշներ, մեծ մասը այսօր չեն մարզվում, որովհետեւ բնակվում են տարբեր տեղեր, եւ նրանք ավելի ավակ տարիքի պատանիներ եւ աղջիկներ են, որոնք որ հիմնականում այսօր նաեւ աշխատում են, այսինքն սոցիալական խնդիրները, տեղահանությունը, տարբեր տեղ բնակվելը ազդում է իրենց մարզական կարիերայի վրա։ Առաջիկայում այդպիսի միջոցառումներին արցախցիները չեն ընդգրկվելու, որովհետեւ այդպիսի պատրաստվածության մակարդակ դեռ չունենք, բայց մոտ ապագայում անպայման լինելու է, որովհետև երեխաները շատանում են, մարզումները, խմբակները կշատանան, ներքին մրցումների ժամանակ կծնվեն այնպիսի երեխաներ, որոնք որ ունեն համապատասխան տվյալներ, իրենց միջոցով կկազմավորենք հավաքական թիմեր, կանցկացնենք հավաքականի պարապմունքներ, և ինչու՞ չէ, նաև կմասնակցենք միջազգային տարբեր առաջնությունների։ Ես առաջի անգամ չեմ կանգնում այդպիսի խնդիրի առաջ, որ մենակ մարզիչում, ես էլ Արցախում սկզբից մենակ էի, այնուհետև դարձանք 2-ը, 2-ը դարձավ 4, 4-ը 7, և դարձանք 300 հոգանոց ֆեդերացիա։ Կարևորը առաջի քայլն է, արել եմ, կարևորը այն է, որ նպատակը կա, կարևորը այն է, որ մենակ չենք, այսինքն մեզ ունենք ընկերներ, մեզ ունենք մարդիկ, որ կանգնած են մեր կողքին, ու Լույս կրթական հիմնադրամը ցուցաբերում է համապատասխան աջակցություն, և կարողանում ենք այսօր գործ անել, մեր աշխատանքը այսօր երևում է, մեր աշխատանքը երևում է, երևում է նրանը, որ թե երեխաներն են գո, թե երեխաների ծնողներն են գո, և ամեն օր ունենում ենք նոր աշակերտ, ամեն օր։ Չկա տենց մի հատ պարապմունք, որ նորություն չունենք։ Եվ հույսով եմ, հավատում եմ, ամենակարևորը, որ անպայման մոտ ապագայում
անելու ենք ամեն ինչ, որպեսզի այդ նույն միջազգայիններն էլ վերադառնան, որովհետև Արցախում սպորտը դրված է շատ լավ հիմքերի վրա, երբ որ նախագահ Բակո Սահակյանը իր առաջի նախագահության ժամանակ հավաքեց բոլոր մարզիչներին, ինքը մեր առջև խնդիր դրեց, ասեց իմ համար նպատակը ոչ թե մարզական ձեռքբերումներն են, այլ երեխաների առողջությունը եւ փողոցից կտրված լինելը։ Բայց դա չի նշանակում, որ ես չեմ ուրախանալու կամ չեմ խորախուսելու բարձր ցուցանիշներ գրանցած մարզիկներին։ Եվ այդ ամենը այնպիսի լավ հիմքերի վրա է դրած, որ Արցախի մենապայքարային բոլոր մարզաձևերի մարզիկները փայլում էին Հայաստանի հավաքական թիմերում եւ միջազգային ասպարեզներում։ Դա դա լոգ իմ խոսքերը չէ, դա կա փաստ, կա քանակ, որ այդ քանակը նայեք դեզ ինչքան չեմպիոններ է տվել փոքրիկ Արցախը եւ ինչքան չեմպիոններ է տվել 3 միլիոն բնակչություն ունեցող Հայաստանի Հանրապետությունը։ Դա փաստ է, որը որ շատերին դուր չի գալիս, բայց դա իրականությունն է։ Իսկ մենք ինչ որ բան չենք անում, ինչ որ մեկին դուր գալու համար, մի այսօր դուր գա, մի վաղը, կարա իսկ դուր էլ չգա, դա չի նշանակում, որ մենք պիտի մեր աշխատանքը չկատարենք, թե նայելով թե ինչ որ մեկին դուր չի գալու, բան դուր չի գամ, դուր չի գա, մենք անելու ենք այն, ինչ որ մեզա դուր գալի, ինչ որ նպաստելու է արցախցիներին, արցախի երեխաներին, արցախի պատանին, արցախի պահպանմանը եւ Արցախ վերադառնալու նպատակի իրականացմանը։ Առողջ սերունդ ենք դաստիարակելու, որոնք հետագայում դառնալու են առողջ զինվորներ, նպատակասլաց քաղաքացիներ։